Հաղորդում ձեզ սիրելի քույրեր եղբայրներ, ստրդանց փառավորենք Աստծո անունը, նա հրաշալի Տեր է, մեզի համար կյանք տվող, խավարի իշխանությունից ազատագրող, դժոխքից ու մահից փրկող Աստվածն է, որին մենք պաշտում ենք, երկրպագում ենք, մեծարում ենք, և արժանի է նա, որ մեծարենք, պաշտենք ու փառավորենք նրա անունը, որովհետև նա է մեզի համար կյանք պատրաստել, ուրիշ մեկով չկա փրկություն երկնքում, երկրի վրա, այսինքն արևի տակ գտնվող որևիցի մարդկանց մեջ չկա ուրիշ մեկով փրկություն, բացի Քրիստոսից, Գործ կարակելոց 4:12-ում է գրված, փառավորվի Աստծո անունը։ Սիրելիներ, ես այսօր խոսելու եմ մեկ թեմայի շուրջ, որ մենք ավելի զգաստանանք հավատքի մեջ, հասկանանք հավատքի ինչ անում մեր կյանքում և ինչպիսի հոգիներ է Աստված ուզում տեսնել մեր մեջ, ինչպիսի վերափոխում, որ մարդը մահվանի դեպի կյանք փոխվի և ներքին աշխարհի մեղքի բնությունից ազատագրվելով Քրիստոսի Սուրբ Հոգու աշխատանքով և նրա առատ ողորմությունով մարդը դառնա օրինագելի մարդ և վերածնունդ ապրելով, վերստին ծնունդով նորոգվելով և պատրաստվելով գտեր Հիսուս Քրիստոսի կալուստի օրվա համար պատրաստվելու և Քրիստոսին դիմավորելու։ Սիրելիներ, յուրաքանչյուրիս ամենագլխավոր աշխատանքը պետք է լինի սա, եթե ուզում ես փրկվել, թող Տերը փառավորվի։ Սիրելիներ, առաջին դասը, որ Հիսուսը աշակերտներին սովորեցրեց, դա 5-րդ, 6-րդ, 7-րդ գլուխներն է։ 5-րդ գլուխ առաջի համարից, 3-րդ համարից մինչև 11-րդ համարը ներառյալ լեռան քարոզն է, որ աշակերտներին ուրեմն 4-րդ գլուխ վերջում փորձությունից հետո անապատը գնալու սատանայի կողմից փորձվելուց հետո նա եկավ ծովեզրյա կապարնյա, աշակերտներին կարկեց, կանչեց և նրանց աշակերտներ կոչեց, որոնց ուղիների անունները փոխելով դրեց նոր անուն, և աշակերտներին ասաց սրանից հետո դուք մարդոնց որսորդ պիտի լինեք։ Դա հիմնական Քրիստոսի պատվերն էր աշակերտներին, և մենք այսօր խոսելու ենք, խորանալու ենք այդ թեմայի շուրջ, որպեսզի հասկանանք մենք յուրաքանչյուրս մեր առաջի դրված ասպարեզի ընթացքը ինչպես պետք է մենք սկսենք, ինչպես պետք է վերջացնենք։ Նա սովորեցրեց օրենքը, որ աշակերտները դեռևս նոր էին։ Լեռան քարոզից հետո նա սովորեցրեց ուսուցանել սպարգության շուրջ, ուսուցանել աղոտքի շուրջ, թշնամուն սիրել, ողորմության շուրջ և այլն։ Օրենքը ուսուցանեց և 8-րդ գլուխը սկսեց բժշկություն կատարել։ Սիրելիներ, մենք բոլորս էլ որպես Աստծո կողմից կանչված, Հիսուս ուզում է, որպեսզի մեր մեջ տեսնի փոփոխությունը, այնպիսի փոփոխություն, որ հաջելի է իրեն, ոչ թե այնպիսի փոփոխություն, որ մեզի ինչ-որ դուր գա։ Շատ բաներ կա, որ մենք Աստված պաշտության մեջ ապրում ենք, մտածելով, որ մենք ճիշտ ենք ծառայում Աստծոն, բայց շատ շեղումներ, շատ վրիպումներ և շատ թերություններ կան, որոնք խոչընդոտում են մեր առաջընթացը։ Քրիստոսը պայման դրեց աշակերտներին, նախ այդ պայմանը մեծ գին վճարելն է։ Աստծուն գալու համար մեծ գին պետք է վճարենք։ Այդ մեծ գինը, սիրելիներ,
որ կյանքի մտքի սրդի փոփոխություն պետք է լինի։ Դա այդպես էլ հեշտությամբ չէ։ Որոշ հավատացյալներ, կարելի ասել 50% հավատացյալներ, հավատացյալների, ապրում են տգար կյանքով, հաճախում են եկեղեցի, երկում են, ծառայություն են անում, այցելություն են անում, աղոթք են անում, բայց նրանց հոգևոր կյանքը մշուշի մեջ է։ Նրանք անգամ հոգնած բեռնավորվածին նման են, բայց չգիտեն, ելքն էլ չգիտեն, ինչպես դուրս գան։ Եթե ելքն էլ եղբայրները բացադրում են, նրանք դժվարանում են այդ պարագայից դուրս գալ, որովհետև նրանք չեն ուզում հնազանդվել Աստծո խոսքին, իրենց կամակորության, իրենց մտքի ունայնությանն են ապավինում։ Այն հոգին, որը ուզում է փրկվել, կյանք տեսնել, այն էլ հավիտենական կյանք, որտեղ ապրում են հավիտյան և չեն մեռնում, և չեն էլ մեծանում, երիտասարդի պես, անսկիզբ և անվախճան, ուրախալի, ցնցալի կյանք են ապրելու։ Այդ կյանքին ձգտելու համար, այդ կյանքը ունենալու համար մենք մեծ գին ենք վճարելու։ Ինչպես մեր ժամանակը, մեր անձերը ընծայեցինք մեր անունության գործիք, անունության գործիք կնշանակե ադելության, թշնամության, կռիվի, հակարակության, ազնասիրության, շողոքորտելու, մարմնի ցանկությունների և կիրքերին ծառայելու և անհնազանդություն անելու մեր ծնողներին, շրջապատին, կամակորության նրանք քայլում են, իրենց եղջյուրը բարձրացած, աջած իրենց եղջյուրը, հպարտության եղջյուրը քայլում են, դրանից խոնարհվելը այնքան էլ հեշտ չէ։ Գիտեք, հեշտ է, երբ որ դու ապավինում ես Աստծուն, և այդ ապավինելը շատ կարևոր է, սիրելիներ, որովհետև Հակոբոս 4:7-ում գրված է, Աստծուն հնազանդվեք, և որ ես հնազանդվում եմ մտքով Աստծուն, և փապակ ունիմ իմ սրտի մեջ հնազանդվելու Աստծո կանոններին, նշանակում է, որ սատանայի տիրապետությունից ուզում եմ դուրս գալ, ծգտում եմ դուրս գալ, ես զայրացնում եմ, ում ծառայել եմ, այսինքն սատանային, ես հակարակվում եմ նրան, և սատանան ինձանից փախչում է։ Սիրելիներ, խոսքով ասելը շատ հեշտ է, բայց այդ կյանքով ապացուցելը և կյանքով ապրելը և սատանային հետ դիմադրելը հավատքի միջոցով և միշտ Աստծուն հնազանդվելով, աղոթք ու խնդրվածք անելով և իմ միտքն ու էությունը կենտրոնացնելով Աստծո խոսքին, սիրելիներ, որոշ մարդկանց մոտ դա հանդիսանում է մեծ դժվարություն։ Ես ինձի համար ոչ մի դժվարություն չեմ զգացի աբաշխարության օրվանից, այսինքն սատանայի հետ դիմադրել։ Ես ուզում եմ մեկ վկայություն պատմել, ուրեմն նոր աբաշխարած էի, այդ ժամանակ ես կարտալ էլ չեմ գիտեցե, դպրոցում շատ թույլ եմ եղել, անգամ մայրերին լեզուն ես դժվարությամբ եմ կարտացի, տարերով եմ կարտացի, 3 տարանի ոչ, այո, իպեր բարերը կարտացել եմ, բայց երբ որ 5 տարից բաղկացած եղել, ես դժվարացել եմ կարտալ, 3 տարի անմեջ ես սենյակից դուրս չեմ եկել, կարտացել եմ ավետարան, գիշեր, ցերեկ, աղոթքի մարը, ծոմով, գլուխս պատին խպելով, տանջելով ինձի, որովհետև մարմնավոր գաղապարի մեջ չի կարող տեղավորվել աստվածպաշտությունը։ Նախ պետք է հրաժարվենք մեր մարմնավոր ինտելեկտից, մտքից, գաղապարից, ցանկություններից և կամքից, նոր կարողանանք Աստծուն ծառայել։ Ես
Չգիտենալով հանդերձ, թեպետ ես ընդունում եմ, որ այդ կողմն էր ճիշտ էր, որ ես ինձի տանջել եմ, գլուխս խպել եմ պատերին, չեմ հասկացել, աղոտք եմ արել, նորից եմ շարունակել, միտքս է թափառել, եւ այդպես պայքարելով 3 տարի ու ավել, ես գիրք կարդալու համար, մենակ կարդալու համար որոշակի կարդամ, ես կարդացել եմ 3 տարի ու կես, մինչև ես սկսել եմ սովորել կարդալ։ Եվ դրանից հետո շարունակել եմ։ Եվ այդ ընթացքում սիրելն էր։ Այդ 2 տարուց կամ 3 տարուց հետո մեր հարևան ուրեմն կոմբինատ ենք ապրել Գյումրիում, Կազաչի պոստ։ Մեր հարևանները մեկը եղել է ուրեմն կոմբինատից, 2 զավակ ուներ, 1 աղջիկ, նա ոգերիս խմիշկով տարված ազնավորություն էր, իմացել էր, որ մենք հավատացյալ ենք, դե մենք իրենք կոմբինատից էին եկել, մենք ուրիշ տեղից ենք եկել, Ախուրյանից ենք եկել, եւ այդպես քուրս, որ բնակում էր այնտեղ, մենք եկել ենք իրեն դուստը ներմահացել երկրաշարժին, ուրեմն այդտեղ մենք ապրում ենք իրարու հետ, մխիտարում ենք միմյանց։ Ուրեմն այս հարևանը ամեն առավոտ, առավոտը դուրս գալուց, անգողնից բարձրանալուց, հայոյում էր ինձի, մեր ընտանիքը մինչև կես գիշեր, բարձր ձայնով, նա հայոյում էր, անդատար չէր, իհարկե նա առավոտունց մինչև գիշեր խմած էր, չէր օյաղանում և հայոյում էր անուն մեջ։ Ես ձանձրացել էի այդ մարդուց, մտածում էի ինչ անեմ, եթե նրան փչեի, վար կընկներ, ծեր մարդ էր։ Մի օր մտածեցի, մեր դիմացը ուրեմն Սվյազի չաստն էր, մտածեցի գնամ այդտեղ հակագազ բերեմ, անցնեմ գլուխս այդ մտնշաղ ժամանակը, և դուրս կամ իրան դիմաց, և մի հատ շողտեմ սրան, որպեսզի տեսնի և չարոդի, այդպեսի մտադրություն ունեի, գնացի, որպեսի հակակաց բերեմ, ճանապարհին Սուրբ Հոգին հանդիմանեց, ասաց, դու էլ ինչ հավատացյալ, որ ուզում ես չարին չարով հատուց անել, դու սատանայի գործ ես կատարում, փոխանակ մարդկանց վգայես քո ամեստությամբ, քո ով լինելը։ Ես կես ճանապարհին փոշմանեցի, ետ եկա, մտա սենյակս, լաց եմ լինում, աղաչում եմ Տեր, ները ինձի, ները, անմարդկային իմ մտքի որոշումով ես ուզում էի դրանից սատվեի, այսինքն դրանով լուծեի իմ խնդիրը։ Ուրեմն նա հայոյություն նույն շարունակեց, ինչպես ամեն օր նա հայոյում էր, այդ ժամանակ իրեն որդիները գնում էին Ռուսաստանից, դետալ էին բերում և ոսկի էին անում, սրանք առաջի անգամ, երբ որ առաջին էր, թե երկրորդ անգամ էր, երբ որ նրանք ոսկի անեցին, մեկ մեծ շայբա իրենց հաշվարկով 100 գրամ ոսկի, չերվոն ոսկի, իրենք բրի մեջը խաղալով պես թրծրեցին օդը, և օդի մեջը կորավ այդ շայբեն, նրանք զգում են, որ անցնում են, դառնում են, վերջապես ման են գալիս, թակում, որոնում են, ինչ որ բան որոնում են, կինս ասաց, Արդուշ, ես մեր հարևանը չի դեմ ինչ եմ անգալիս, դե ասացի, ինչ են ենք, ման է գալիս, թո ման գա, կարող է մեզ թվում է ինչ-որ բան, բանից դուրս է գալիս, որ այդ ոսկին կորել է, նրանք որոնում են, և չեն է ասում հարևաններին, որպեսզի հարևանները թակուն ման չգան և գտնեն այդ ոսկին, ես էլ այդտեղ իրենց հարևանությամբ
Ուրեմն 3-4 հատ տրուբա, որը սե բաներ, այդպես մեր պարիս պներ, այդ պարիս պիս եսկոմ մեր բոստաններ, հող էի բերե մի քանի կամազ լծե, և այդտեղ պամիտոր և վիբար էի աջեցնում, գարնան գլուխ էր, ես հողն էի վարում, փորում, որպիսի այդտեղ շիտիր տնգեի, և այդ ոսկին գտանք, այդտեղից, որ վերևից թրել էր, հողի մեզն էր մխժվե, գտա այդ ոսկին ուրախացա, սեց իսկականն է, համի թողես թա, որտեղ որ իրանը կսե, ընդեղ էլ իմը սսե, բավականի է, ոսկի է, Սուրբ Հոգին ասաց, այդ ոսկին քուգը չէ, այդ ոսկին նրանցն է, վերադարձրու, ես համաձայնվեցի Սուրբ Հոգուն, քանի որ հոգով ճշմարտությունով թեպետ թերությունները կար շատ էր իմ մոտ, բայց պայքարում էի, որպեսի աստու առաջ հաջելի լինեի, այդ ոսկին 3 օր չտվեցի նրանց, նա շարունակում էր, նրանց ընտանիքը շարունակում էր որոնել, մի օր այդ 3 օրերի ընթացքում էր, բերեցի շիտիլը, որպեսի պամիդոր տնգեմ, այս հարևանը, այդ մեծ մարդը, Զավեն էր անունը, ասաց Արտուշ ջան, այդ ինչ ես տնգում, պես մուննատ գալով, ասաց Զավեն պապ, շիտիլ եմ տնգում, դու այ մարդի գլուխդ խել չկա, ինչ շիտիլ, այն փոքր արարներից չի կուշկեքից տնգի, բոմբ քաղենք, ձեր էր առնում, նոյտերի ես շարունակեցի նան չպատասխանելով, նոյտերի մտավտուն դուրս եկավ, ինչ ես տնգում, սեցի Զավեն պապ, շիտիլ եմ տնգում, որ ոսկի քաղեմ, սա ոսկի, սա այդ մի բան է, ես չեմ կարող հասկանալ, շիտիլիս ոնց ոսկի կլինի, սեցի Զավեն պապ, քու ոսկին կործրած, ոսկին իմ մոտ է, որ ասացի իմ մոտ է, սրա ուրախությանը չապու սաման չկար, վազես տուն, տղոնցը սավ տղեկը դուրս եկան, տնից Արտուշ ջաջա դե, տղեկը ընձեմ շատ փոքր էին, Արտուշ ջաջա մեր ոսկին դու ես կդե, սեցի հա ես եմ կդե, սեցի ձեր ծնողը ենքան անշնորհ է, դարձյալ չկարողացա ինձի զսպել, որ առավոտից մինչև երեկո հայոյում է ձեզ թեզի զգուշացրել էի, բայց ես մարդկային վերաբերում ընկեմ ցույց տալիս, այդ ոսկին չթաքցրեցի, կարող էի թաքցնել, ձեր ոսկին ձեզի են վերադարձնելու, ու բերեցի այդ ոսկին, տվեցի նրանց, դրանից հետո այդ մարդու վերաբերմունքը լիարժեք փոխվեց, և ամեն առավոտ խմազնին էր թե օյախ, նա ամբողջ հարևաններին բղավում էր, կանչում էր, եկեք ստեղ, ձեր ու հայում է նրանց, ով որ Արտուշին, իրենց ընտանիքին, ինչ որ բանըմ ասի, ես նրանց կտոր կտոր կանեմ, սրանք հավատացյան են, Սուրբ մարդիկ են, և մինչև վերջն էլ գովես մեզ, սիրելներ, պատմելուս նպատակ գիտեք որն է, և այդպիսով այդ հայհոյությունները դատարվավ մեր ընտանիքի հանդեպ, և խաղաղություն էր տիրում, գոնե կարողանում էի կենտրոնանալ ավետարան կարդալ, փառավորվի Աստծո անունը, մինչև մեր կյանքի փոփոխությունը չտեսնեն, մարդիկ չեն դարձի գա, և մեր ընտասկը սիրելն էր, որպեսզի Քրիստոսով մենք կարողանանք շարունակել, մենք պետք է հնազանդվենք Աստծո խոսքին,
Նորքիչ առաջ ասացի Հակոբոս 4:7-ում. Աստծոն նազանդվեք Սատանային, հակառակ կեցեք, որպեսզի նա ձեզանից փախչի. Չարով չարին չարով չեն հատուցանե, բարիով հաղթեք չարին, փառավորվի Աստծո անունը։ Սիրելիներ, դրա համար էլ ես ասացի, մենք պետք է սիրելիներ գին վճարենք, այդ գինը տարբեր ու կերպերով է։ Աշակերտ բառը, որ Քրիստոս ասաց ինձի, իր աշակերտներին կանչեց, աշակերտ կոչեց, աշակերտ բառը անգլերենում թարգմանվում է կարկապա, Աստծո ավետարանի կարգ ու կանոնը պահպանել։ Այդ ժամանակ ես սկսում եմ արդեն աշակերտվել Աստծո խոսքով, և աշակերտվել կնշանակե լսել Աստծո ձայնը, հնազանդվել Աստծո ձայնին և քայլել Աստծո թելադրանքով, ամեն։ Փառավորվի Աստծո անունը, որ նա հավիտյան արժանի է։ Խորը ուշադրություն դարձնենք, սիրելիներ, աստվածապաշտ մարդու որակի վրա, որ մենք որակ ունենանք, ընդունենք Աստծո խոսքը և Աստծո խոսքը մեզի մշակի։ Միայն Աստծո նախասամանությամբ որակյալ հոգևոր դառնալու համար մենք պետք է լիարժեք մեր միտքն ու էությունը կապենք Աստծո հետ, որպեսզի դառնանք որակյալ մարդ։ Սիրելիներ, նախապայման գոյություն ունի, որպեսզի մենք լինենք Աստծո հաջելի աշակերտ, կարգ ու կանոնը ավետարանի պաշտպանենք։ Առաջին նախապայմանը Մարկոս ավետարան 8:34-35, աշակերտներին և ժողովրդին Քրիստոսը կանչելով ասաց, եթե գուզեքի մետևից կակ, ով որ գուզեի մետևից կալ, սա հոշարություն է, ստիպողական Աստված որևից է մեկին չի կանչում, և որևից է մեկին է չի ստիպում, որպեսզի մենք հավատանք նրան, հավատացյալ լինենք։ Հավատացյալ կնշանակե հոգով ճշմարտությունով Աստծուն ծառայել և նրա բերանի խոսքը լսել։ Դա է հավատացյալի պարտականությունը, որպեսզի մենք կոչվենք հավատացյալ անունով։ Հավատացյալ բառը մեր վրա ազդեցություն ունի և ուրախություն տա, որ մենք հավատացյալ ենք, ուրախանանք, որ մեզի ասեն հավատացյալ ես, ես ասեմ այո, ուրախությամբ ասեմ, ոչ թե վիզը ստրելով այո, հավատացյալ եմ։ Այսինքն այդ վիզը ծրած հավատացյալը, որ այդպես ասում են, նրա մեջ հավատ կնել, ուղղակի լսել է, բայց հավատացյալ չի կարող կոչվել։ Եվ ասաց, ով որ ուզում է մետևից գալ, թող իր անձը ուրանա։ Անձը ուրանալ կնշանակե Սատանայի ենթակայությունից ազատագրվել, որ մենք ժառանգել ենք Ադամից, հպարտությունը, կամակորությունը, հանդգնությունը, եսասիրությունը, մարմնի պահանջները կատարելը, մարմնի ցանկությունների կերպերին ենթարկվելը, թշնամանքից և ադելությունից հրաժարվող մարդը, ով որ ուզում է իմ հետևից գալ, դրանք պետք է թողնի։ Սիրելիներ, ես ձեզի ասեմ, մարդը իրանով, իրեն ուժով, որևից է բան չի կարող թողնել, անկամ մեկ մաս, որ նա սպիտակեցնի կամ սևացնի, չի կարող, չունի իշխանություն։ Ուղղակի պետք է մենք Աստծուն նազանդվենք, Աստված է անողը մեր մեջ, ես դրան կանդրադառնամ։ Սիրելիներ, ով որ կուզե իր անձը ապրեցնել, պիտի կորցնե նրան,
Կկործնե իրեն անձը ինչի համար, այդ բոլոր չարությունների համար, այսինքն կադե իրեն մեջ այն չարությունները, որին ծառայել է, պիտի գտնե Քրիստոսին։ Եվ ով որ ամեն օր ինձի և ավետարանի համար չչարչարվի, չնախադեն, ծիրելներ, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Քրիստոսին էլ անարգեցին, նախաբեցին, առհամարին, բայց ինքը իրեն մտածմունքով, իրեն վերաբերմունքով, իրեն աղոթքով և իրենց ջերմ պատասխանով միշտ աղոթում էր Աստծոն, Տեր ներե սրան, չգիտեն ինչ են անում։ Ծիրելներ, մարդը կանչված է, որպեսզի ընդրության մեջ հաստատվի։ Ծիրելներ, այս նախադասությունը շատ կարևոր նշանակություն ունի։ Կանչված է, եթե մարդու մեջ փափաք չկա, փափակն է միայն դրտում, որպեսզի մարդը ընդգրկվի հաստատության մեջ, եւ այդ փափակը մարդուն բերում է Քրիստոսին, եւ մարդը դիմելով Աստծուն Աստված կարողություն է տալիս մարդուն, որպեսզի մարդը հրաժարվի իրեն նախկին վիճակից, գործած բոլոր մեղքերից եւ անօրինություններից։ Դա Աստված է անողը։ Մենք պարզապես պետք է Աստծուն հնազանդվենք եւ մեր մտքերին, մեր ցանկություններին չհետևելով դիտողնենք Աստծուն, ասենք Տեր, մենք ուզում ենք գուհետևից կանք, փափակ ունենք, Տեր, խնդրում եմ, մենք համաձայն չենք մեր մտքերին, մեր ցանկություններին, ինչ որ մենք կատարել ենք, գերված ենք եղել, Տեր, մենք դեմ ենք դրան, բայց չունեմ ուժ նրան հաղթահարելու, Տերը մեզի ուժ կուտա, ինչպես գրված է Նաումի 1:7-ում, Տեր Եհովան բարի է, նեղության օրը ամրություն է, իրեն ապավինողներին ճանաչում է, փառք Տիրոջը սիրելներ։ Եվ այդպիսով մենք կարող ենք ազատագրում ունենալ, որովհետև Ռոմայեցի 8:13-ում գրված է, եթե մարմնավորապես ապրելու լինենք, պիտի մեռնենք, բայց եթե հոգիով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք։ Մարմնավոր ընտածող մարդը պետք է մեռնի, այս կյանքը սիրելներ հասել է վախճանին։ Մարդիկ այսպես են մտածում, որ կյանքը հասունացել է և ոչ մեկ իրեն կյանքի վրա երաշխավոր չէ, թե ինչքան պետք է ապրի երկրի վրա, ոմանք ապրում են 7000 տարիքի են մահանում, ոմանք էլ միջը հասակ, ոմանք է ծեր հասակում, որևից է մեկ իր անձի վրա վստահություն չունի, կարող է ակնթարթում լինի կյանքի վերջը մարդու, կատարյալ առողջ մարդն էլ, սիրելներ, ես տեղեկություն ունիմ աշխարհի նորություններից, որ օրական 1.5 միլիոն մարդ նամանամանդ ես կորոնա վիրուսի հետ կապված է հարցերը, խնդիրները ավելի 2 միլիոնի են ասել, որ օրական 2 միլիոն մարդ են մահանում տարբեր պատճառների, վտարի ենթարկվածները սիրելներ, մոտավորապես 1 միլիոն են կազմում, որ կատարյալ առողջ մարդիկ վտարի ենթարկվելով կորցնում են իրենց կյանքը։ Ոմանք կենտանիների ձեռքով են հոշոտվում, ոմանք էլ սողանքների և հրաբուխների և ինֆակտների, կատվածների կամ անբուժելի հիվանդություններով են վերջանում մարդկանց կյանքը և կորցնում են իրենց կյանքը։ Սիրելներ, որևից է մեկ իր անձի վրա վստահություն չունի, թե ինչքան է ապրելու, կատարյալ առողջ մարդն էլ իրավունք չունի ապավինել իրեն,
Որտև կյանքը իրեն ձեռքը չէ։ Դրա համար է սիրելներ, մենք ամեն ժամանակ պատրաստ պետք է լինենք։ Այսօր դու կաս, վաղը չկաս։ Ես մեկ վկայություն եմ ուզում պատմել։ Ուրեմն, բունկի կարոզներում մեկի մեջ լսել եմ անցյալում, որ մեկ երիտասարդ աղջիկ բունկի ծառայությանը, երբ որ մասնակցում է, մոտենում է ծառայության վերջում բունկին, ասում է, եղբայր բունկի, ես երիտասարդ տղա ունեմ, ես պատրաստում եմ ամուսնանալու, բայց ինքը ատեիստ է, Աստծուն բացարձակապես չի ընդունում և չի ճանաչում։ Բոնկին նրան պատասխանում է, կյանքդ նրա հետ մի կապիր։ Իշկան շուտ հրաժարվես նրանից, ենկան քու օգուտն է։ Եվ երիտասարդը նախքան էլ պատասխանել է, որ ես շատ եմ սիրում Աստծուն, ուզում եմ Աստծուն ծառայել, բայց հնարավորություն չունեմ։ Այդ իմ երիտասարդ տղան ինձ խանգարում է, եւ բոնկին պատասխանելով նրան, որ հրաժարվիր, նա ասում է, բոնկի եղբայր, գոնե մեկ երեք ամիս պետք է ինձի, որպեսզի ես մտածեմ, մինչև այդ առիթը գտնիմ, հետս հետ նրան ասելու, և արհեստականորեն նրանից բաժանվեմ։ Բոնկի եղբայրը նրան պատասխանում է, աղջիկս, վաղվա օրը քուգը չէ, դու ինչ գիտես, վաղը ինչ կլինի։ Երկու օրից հետո, որ ինքը Աֆրիկայում էր այդ գնացել քարոզելու, Աֆրիկայի հովիվի հետ դուրս է գալիս Աֆրիկայի մեկ քաղաքի մեջ շրջելու, տեսնում է ճանապարհին, որ դանդաղել են մեքենաները և պրոպկայի նման է եղել, նրանք հետզհետե մոտենալով նրա սիրտն ու ներսը սկսում է արդեն բաբախել, անհանգստություն կա բոնկի մեջ։ Ասում է, խնդրում եմ եղբայր, իմանաս, սա ինչ է կատարում այսօր։ Եվ ասում է, մեր եղբայրներին կասենք կհետաշկրվեն, ինչ միջոցառում է, որ այսօր դանդաղել են մեքենաները, կարծես թե պրոպկա է եղել։ Մի երկորից հետո եղբայրները գալով հովիվին պատմելով, որ մի հատ երիտասարդ աղջիկ էր, հուղարկավորություն էր, և այդ երիտասարդին եղբայրները նկարելով, նու մեր Հայաստանում է այդպիսի սովորություն կա, տնից դուրս հանելուց ընդհանրապես ֆոտո են անում ճանապարհները, նկարում են, և Աֆրիկայում էլ է այդ պահը եղել, նկարել է եղբայրներից մեկը, այդ աղջկան նկարը բերել, ցույց է տվել, բոնկին տեսնելով այդ աղջկան, միտքն է եկել, որ էդի այն աղջիկն է, որի հետ ինքը խոսացել է և ասել է, որ հրաժարվիր նրանից, նա ասել է, երեք ամիս գոնե ժամանակ դուր, ես կարողանամ ինչ որ առիթով նրանից բաժանվեմ, որ բոնկի եղբայրը նրան ասել է, դու ինչ գիտես, վաղվա օրը քուգն է, և այդպես այդ աղջիկը վտարի ընտանիքում է մահացել է։ Սիրելիներ, ինչ եղավ նրա կյանքը, ինչի հանգեցրեց նրա կյանքը, հավիտենական կորուստի։ Այսօր մի վստահեք ձեր անձի վրա, որ դուք ապրելու եք, իշքան եք ապրելու, ապավինեք Աստծուն։ Այս կյանքը մեզի տրված չէ։ Սիրելիներ, Քրիստոսը, երբ որ խոսում էր աշակերտների հետ շատ բաներ ասում, ինչպես լեռան քարոզի մեջ էլ, ես հետագայում կանդրադառնամ լեռան քարոզի այդ բովանդակությունը, վերջում կանդրադառնամ։ Սիրելիներ, այնտեղ, երբ որ լեռան քարոզը կատարեց, շատ հոգևորներ էլ, որոնք որ եկել են Քրիստոսի հետևից աշակերտներ էին կոչում, բացի 12 աշակերտներից, որը գրված է նաև Հովաննու ավետարանի մեջ,
Ասացին խիստ է այդ խոսքերը եւ գայտակղվեցին եւ երեցան։ Այս պատճառով, որը գրված է Հովանու ավետարան 6:67, այս պատճառով իր աշակերտները շատերը իրեն հետ չէին պատդում։ Եվ Պետրոս ասաց. Տեր, շատ խիստ էր այդ խոսքերը, շատ խիստ էր, դժվար ընդունելի։ Մարդը հանդիմանում է Աստծուն, չհասկանալով, չճանաչելով նրան։ Սա է մարդու բնությունը։ Բայց Իսուս ասաց. Ուզում ես, եթե ուզում եք, նրանք որ հերացան, որովհետև Պետրոս ասաց, որ շատերը թողեցին հերացան, ասաց Պետրոս, եւ աշակերտներն էլ էին այդ մտքին, նրանք էլ էին շփոթված, ասաց Պետրոս, ուզում եք, դուք եք գնացեք։ Պետրոս ասաց, Տեր, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, ուր գնանք։ Եթե հավիտենական կյանքի խոսքերը միայն քո մոտ են, ուրիշ տեղ չեն կարող գտնել։ Այսօր հետ մեր հերթն է, սիրելիներ, որպեսզի մենք հասկանանք, որ հավիտենական խոսք միայն Քրիստոսի մոտ է, ալելույա։ Այսինքն ուզում էր իմանալ Քրիստոսը, դուք ինչ կարծիքի եք, կարող է ուզում եք դուք էլ գնաք։ Նա մարդ է, եթե ոչ Քրիստոսը գիտեր նրանց մտադրությունը։ Եթե դուք էլ այդ կարծիքի եք, դուք էլ եք կայտակղվել, կարող եք դուք է գնալ։ Սիրելիներ, բայց մենք ուր գնանք։ Հովանու ավետարան 3:36-ը, սիրելիներ, գրված է, այն որ որդուն կավադա հավիտենական կյանք ունի, բայց այն որ որդուն չի հնազանդվի, Աստծո բարգությունը գուկա անհնազանդ որդիների վրա։ Աստծուն հավատալը մեկ բան է, իսկ Աստծուն չընդունելը ամենագլխավոր բանն է։ Ինչ օգուտ ունի, երբ որ դու Աստծուն հավատում ես, բայց Աստծուն չես հնազանդվում, ինչ օգուտ։ Բոլորն էլ Աստծուն ինչ-որ բանի հավատում են, բայց հավատքը միտե կարող է նրանց փրկել, եթե քայլ չունի, եթե դու գործողություն չես կատարում, հավատքը չի կարող քեզ օգտակար լինել։ Հավատք հուսացած բաների հաստատությունն է, չերևացած բաների ապացույցն է, Եբրայեցի 11:1։ Հավատք, ինչի վրա որ հույս ես դնում, հաստատում է, ինչ որ չես տեսե, ապացուցում է։ Եվ 6-րդ խոսքում ասում է, առանց հավատքի անհնար է Աստծուն հաճելի լինել։ Այսինքն, եթե գործողություն չես կատարում, քո հավատքը զուր է, փուճ է քո հավատքը։ Եթե այսօր քո մեջ թշնամանք կա, ադելություն կա, նախազն ու հակառակությունը, եսասիրությունը, դու քո արտաքինով ես հրճվում և արտաքինի վրա ես ուրախանում, քո հավատքը Աստծուն նկատմամբ չկա։ Եթե քո անձի վրա ես ուրախանում, ինչպես Քրիստոսն ասաց, ով որ գուզե իմ հետևից գա, իրեն անձը ուրանա ամեն օր, բայց այդտեղ անձի ադելության գործոնը չի աշխատում, եթե դու հպարտանում ես քո անձի վրա, ապավինում ես քո անձին։ Սիրելիներ, Մատթեոս ավետարանը, որ մեզի մենք կարտացինք, եւ Հովանու ավետարանի հետ մեկտեղ զուգահեռ վերլուծեցինք այս ամենը, սիրելիներ, մարդու ապաշխարության եւ կյանքի կոչման ուղին է, որ մարդը պետք է գա ոչինչ վիճակից դառնա հոգեոր մարդ։ Սա Աստծո Սուրբ Հոգու աշխատանքի գործն է մարդու կյանքում։ Հնազանդվեք Աստծուն, սա ամենաառաջի քայլն է, սիրելիներ։ Թող Տերը փառավորվի։ Նախապայման 2-րդ։
Եթե մեկը ինձի կա, բայց շատ է, հայրը, մայրը, քույրը, եղբայրը, անգամ իր անձն էլ չի կարող ինձի աշակերտ լինել. Գիտեք ինչ է նշանակում սա, ադել, որը գրված է երկրորդ օրինաց 13:6-ից. Եթե քույրդ, եղբայրդ, հարազատդ, կինդ, երեխատ գան ասեն գնանք ազնասիրության, հպարտության, կամակորության, գնանք կուրտերին պաշտենք, ասի մեր ցանկություններին հետևենք, եթե դու նրան հավանություն տաս, կկործվես. Ադել կնշանակի անտեսել նրանց բոլոր պահանջները, որոնք տանում են Քրիստոսի ձեռու, որոնք Քրիստոսից բաժանում են. Մեր խմբում եղել են հավատացյալներ, երիտասարդ հավատացյալներ, որ այցելել եմ նրանց տունը, ծնողների հետ խոսել եմ. Հայրը ասել է, իմ զավակս պետք է, իհարկե ժամանակ եղել են պոլիտեխնիկի ուսանողներ, իմ զավակս պետք է վերջացնի, իրեն անձը ցույց տա, որ ինքը ամենալավն է, ամենագիտունն է, ես պետք է պայքարեմ, որպեսզի ինքը կարողանա իր անձով ապացուցել, որ նա շատ խելացի է. Սիրելիներ, երբ որ ես աստվածապաշտության համար խոսեցի և օրինակ բերեցի Մովսեսից, Դանիելից և այլ հինգ դագարանի հերոսներից, որ յասացի գրված է այստեղ, Հակոբ ասաց, Մովսես ասաց և այլն, գիտեք ինչ կոչեց ինձ, անգրագետ մարդ, սա իշքան տհաճ և անգրագետ ազնվորություն ես. Երբ որ դու քարոզում ես, ես խորհուրդ եմ տալիս քեզի, դու ասա ես ասացի, քու եսը պաշտպաներ, մարդկանց անուն, թեպետ մարդիկ են գրել, բայց նրանց անունը մի տա, քու անունը տուր, որպեսզի հեղինակը դու լինես, մարդկանց հրապուրես քու վրա. Սիրելիներ, ինչ տգիտություն է, ես նրան պատասխանեցի, ուրիշների գրվածքը, թեգուզ լինի իմն էլ, ես խելացիորեն գրել եմ, ես կյանքում իմ վրա չեմ վերագրել, որովհետև դա անձինն է, մենք ներկայացնում ենք Տեր Իսուս Քրիստոսի փառավոր ավետարանը, մենք չկանք, մենք ոչինչ ենք, մենք պարտավոր ենք ներկայացնել Քրիստոսին, թող Տերը փառավորվի. Նա ինձ պատասխանեց, այդպես էլ հարիֆե կմնաս. Ես չգիտեմ նա ապրում է դե հիմա կա, այդպես էլ կյանքիս բան չհասկացավ և տղուն էլ ստիպես տղեն էլ հավատքից հեռացավ և այդպես ափսոս երիտասարդներ էին, բոլորիդուն էլ այցելեցի խոսացի, բայց նրանք մի ժամանակ հետո բոլորն է թողեցին հավատքը, անցած ժամանակվա բան է, մոտ 25-30 տարվա պատմություն է. Սիրելիներ, աշխարհի մարդիկ այդպես են մտածում, սակայն Աստոխոսկի իշխանությունը, Աստոխոսկի իշխանությունը գործում է մարդում է, չէ որ դու ընդունում ես Աստոխոսկի ճշմարտությունը, փնտրեցեք պիտի տվի, փնտրեցեք պիտի գտնեք, դուրը զարնեք պիտի բացվի ձեզի, թող Տերը փառավորվի. Մենք պարզապես պետք է ասենք, ինչպես գրված է Ղուկասու ավետարան 1:35-38 տխոսկերում, քու կամքը լինի, եթե մենք չասենք քու կամքը, չհամաձայնենք Աստծո կամքին, Աստծո խոսքի ներգործությունը, Սուրբ Հոգու զորությամբ չի ներգործի, որ մեզի ազատագրի մեր բոլոր մեղքերից և պղծություններից. Շատերը գալիս են
Եկեղեցի գնում են 10 տարիներ շարունակ, բայց նրանց կյանքերը փոխված չեն։ Սիրելիներ, նրանք դատարկ են ժամանակ անցկացրել։ Ես հավաստիացնում եմ ձեզ։ Աբաշխարության օրվանից մինչև օրս կանգ առել եմ հավատքի մեջ անցյալում, բայց հետ չեմ նահանջել, որովհետև մեծ վարսկ եմ վճարել ես պայքարով, տառապելով, խնդրելով, ծոմապահության մեջ անդատար սովի մեջ մարմինս ոչնչացրել եմ, որպեսզի ես հասնեմ Քրիստոսի հաջելի լինեմ։ Դրա համար այդ բոլոր պայքարը ես չեմ մոռանում, օրը-օր այդ պայքարը իմ սրդի ու մտքի մեջ ես բաղդադում եմ, վերիշում եմ։ Երբ որ գալիս է այն մոմենտը, որ իմ մարմինը կարծես թե ուզում է ինչ որ շեղվել, ինչ որ բանից, ես նրան արգելք եմ հանդիսանում։ Ոչ, ես դիմում եմ Աստծոն։ Դրա համար էլ, սիրելիներ, կանգ առել եմ, նորից եմ ասում, բայց հետ չեմ նահանջել, թող Տիրոջ անունը փառավորվի։ Աստծո համար ես ամենաանպիտան մարդն եմ, ես ինձ այդպես եմ գնահատում, ամենաանարժեք, ամենաանպիտան, ամենամեղավոր մարդը աշխարհի մեջ։ Ով որ իր անձը խոնարհեցնե, պիտի բարձրանա, ով որ իր անձը բարձրացնե, պիտի խոնարհվի։ Աստծո խոսքն է այդպես ասում, ես չեմ ասում։ Հակոբոս 1:9-ում ասում է, խոնարհ եղբայրը իր բարձրության վրա թող պարզենա, այն որ բարձր է իր խոնարհության վրա։ Ալելույա, դա ինձ համար է, քեզի համար է, սիրելի հոգի, որ դու լսում ես Աստծո խոսքը։ Հավատքը քո մեջ ձևակերպելու համար դու պարտավոր ես հնազանդվելու Աստծո խոսքին, որ Աստծո խոսքը քո մեջ իրեն աշխատանք կտանի։ Առանց Աստծո խոսքի, առանց Սուրբ Հոգու դու ոչ մի բանի չես հասնի։ Խնդրե Տիրոջ ներկայությունը, խնդրե Տիրոջ ողորմությունը քո կյանքում, պայքարի մեջ թուլացիր մի լինի, սիրելիներ, որովհետև Աստծո խոսքը մեզի ասում է, Ղուկասու ավետարան 13-րդ գլուխ 23-24 խոսք։ Մեկը մոտենալով ասաց, Տեր, քիչ որ են անոնք, որ պիտի փրկվեն։ Հիսուս ասում է, ջանկ արեք, որպեսզի փրկվեք։ Շատերը այն օրը պիտի ուզենան, բայց պիտի չմտնեն։ Պիտի ուզենան մնել երկինքի արքայությունը, բայց պիտի չմնեն։ Այն օրը շատ ուզողներ պիտի լինեն, որովհետև Մատթեոս 20:16-ում գրված է, կանչվածները շատ են, բայց ընդրվածները քիչ են։ Ճանկ երա, որպեսզի այդ քիչ ընդրվածի ցուցակի մեջ գտնվես։ Մեկի հետ խոսում է, գյուղացի մարդ էր, այսինքն գյուղերում շատերի դեմ խոսած է, բայց բոլորն է նույն մտքին են, համատարած կարծես թե այդ միտքը կա տարածված է գյուղերում։ Ասեցի, այ տղաս, այ եղբայրս, ընդունե Տեր Իսուս Քրիստոսին, հերիք չէ այդ մեղքի անօնական աշխարհի մեջ տառապիս։ Ասում եմ, փրկություն կա, հավատա Տեր Իսուս Քրիստոսին, պիտի փրկվես դու եւ քո ընտանիքը։ Գիտեք ինչ է պատասխանում։ Ասում է, ինչպես գեղի նախրան, պես է պարվի մոզին։ Պատկերացրեք, ինչ կոպիտ խոսք է։ Գեղի նախրի հետ ինչ գործ ունես։ Այսինքն ինչպես բոլորը, այնպես էլ ես։ Ասում եմ, տարապանքը գիտես, եթե ուրիշը տարապեց, ուրիշի տարապանքի այդ բոլոր դժվարությունը քո վրա չի գալու, բայց որ դու տարապես, քո աչքիդ ոչ ընտանիք կերևա, ոչ երեխա, ոչ ծնողներ, ոչ էլ հարազաններ։ Մի կրկնիր այդ խոսքը, ապավինիր Աստծոն։ Սիրելիներ, Կողոսացիս
Առաջի գլուխ 29 խոսք. Ջան կրեք, այդ ջանքը միայն քու համաձայնությունն է, երբ որ դու համաձայնվում ես Աստծո խոսքին, Աստծո խոսքը ներգործում է քու մեջ և քեզ ազատագրում է, իր ներգործության համեմատ է կատարվում այդ ազատագրումը, եթե ոչ մարդը ճանկանելով ասենք, ես չեմ անիսա ու չեմ չանեմ, դա հնարավոր չէ. Մարդու մտքի պարզությունը և անսանց կերկերը սիրելն էր, մարդուն հրաժարվելը հնարավորություն չունի, որտև նա կապված է, և որ մենք ճանկ ենք անում Կողոսացի 1:29-ի համեմատ գրված խոսքով, իր ներգործությունը, եթե չլինի մեր մեջ Աստծո ներգործությունը, մենք չենք կարող որևիցե բանից հրաժարվել։ Սիրելներ, Հռոմայեցի 12:11 խոսք, բայց ասում է, ջանքի մեջ թուլասիրտ մի լինեք, հոգեով բորբոքվեցեք, այսինքն նշանակում է, որ թուլության մի սկսեք, եթե աղոտք եք անում, խնդրում եք տիրոջը, թուլության մի աղոտեք, իմիջայլոց մի աղոտեք, պայքարեք, որ հասնեք, որ Աստծուն լսելի տակ ձեր ձայնը։ Ես հիմա Գուգասու ավետարան 18-րդ գլուխ, 1-9 խոսքերը ուզում եմ ասել, որ ասում է, ամեն ժամանակ աղոտ կարեք ու մի ձանձրանակ, մի ձանձրանակ, քաղաքի մեջ կար որպևայրի և անխիշտ դատավոր, ամեն ժամանակ որպևայրին գալիս էր դատավորի մոտ, ասում էր, իմ դատս վար է, ոսոխիցս հրաժարվեմ, և ամեն ժամանակ անխիշտ դատավորը անտեսում էր, և հետաձգում էր այդ դատը վարելը, և ամեն ժամանակ կինը գալով որպևայրին սկսում էր թախանձել, աղաչել նրան, մի օր էլ դատավորը մտածեց, թե այս կինը ինձ ձանձրացնում է, ամեն ժամանակ իմ գործից խանգարում է, մի օր սրա դատը վարեմ և գնա էլ չգա, մի օր նրա դատը որոշում է և այդ կինը պատասխանը ընդունելով գնում էլ չի գալիս, Քրիստոսը ասաց, լսեցիք անիրավ դատավորին ինչ արավ, Աստված ողորմություն պիտի չնեն նրանց, ովքեր ցերեկ գիշեր իրան կաղաղակեն, այո, ողորմություն պիտի ընե անոնց չուտով, եթե գամ երկրի վրա հավատ պիտի տեսնեմ, եթե մեր աղոտն ու խնդրվածքը որպևայրի կնոջ նման թախանձելով եմ ամեն օր չգալով է, ամեն, եթե մենք ամեն օր գանք, եթե չգար նա կստանար է դատի պատասխանը, ամեն օր եկել է, եկել է և ձանձրացրել է, Աստված մեր աղոտներից չի ձանձրանում և իրավունք պիտի ունես շուտով, փառավորվի տիրոջ անունը։ Երկրորդ Տիմոթեոս 2:15, ջանք երա, որպեսզի քո անձդ ընդդիր ցուցնես Աստծո առաջ, մեր ջանքի արժեքը Աստծո առաջ ընդդիր ցուցնելն է, Սուրբ Հոգու ձեռքով, փառավորվի Աստծո անունը, թող Տերը փառավորվի սիրելիներ, ուրեմն մշակման ձև կա, երեքն է, որ ես ասելու եմ, քու սխալի համար որևիցե մեկին մի մեղադրիր, որ գրված է Մատթեոս 7:1, մի դատեք, որպեսզի չդատվեք, ինչ դատը որ դատեք, այն դատաստանով ձեզ պիտի դատեն, դա առաջինը, քու սխալի համար որևիցե մեկին մի դատապարտեր։ Երկրորդ, մարդկանց սխալի համար դու պատասխանատու չես, բայց կարող ես հորդորել, ոչ թե ծիծաղել նրա սխալի համար։
սիրելներ, որովհետև մարդու ներսը, ինչպես գրված է Ռոմացի 7:23-ում, ներսի մարդուն նայելով Աստծո օրենքի կհավնի, բայց ուրիշ օրենք կգտեսնի, որը իմ անտամների մեջ կպատերազմի և մեղքին գերի կենե, ինչ խղճալի մարդ եմ ես, ով պիտի ազատես մականացում արմնեմ։ Ներսի մարդուն, այսինքն տեսնում եմ իմ միտքը, իմ սրտի մեջ կա նոր մարդ, Հիսուս Քրիստոսն է, բայց մեղքի օրենքը նաև կա մարդու մեջ, որ կամեցողություն կա մարդու մոտ, բայց բարին իգոր ստանել չի կրնա, պետք է պայքարել։ Երրորդ, հավանություն չտալ մարդկանց, որոնք որ չարություն են ներարգում մարդու մեջ, որոնք լեցված են ամեն անունությունով, կեղծավորությունով, նախանձով, հակարագությունով, մարդասպանությունով, շնությունով, աստվածադորներ, նախադորներ, անբարդամաններ, չարբաներ, նարորներ, անգութներ, անաշներ, բանստարգուներ, որոնք գիտենալով հանդերձ Աստծո դատաստանը, որ այսպիսի բաներ կատարողները պետք է կործանեն, ոչ թե միայն կնեն, ապա անոնեին է հավանություն կուտան։ Մի կընտորինակեք նրանց, սիրելի քույրեր, եղբայրներ, որովհետև սիրելիներ, Հռոմայցի 3:10-ում գրված է, արտարմը չկա, մեկ-մել չկա։ Եթե մենք դատապարտում ենք նրանց, մենք էլ արտար չենք։ Մենք արտարացած ենք Քրիստոսի արյունով, եթե ճշմարտության մեջ ենք ապրում։ Իսկ եթե ճշմարտությունը մեզանից բացակայում է, սիրելիներ, մենք անարտարության մեջ ենք։ Ես նույնպես եմ ասում, մենք արտարացած ենք Քրիստոսի կատարած աշխատանքով, ծերի փրկությունով, որը գրված է Եպեսացի 2:8, փրկված եք դուք, Քրիստոսի շնորհքով եք փրկված, ոչ թե ձեզ մի, ապա Աստծո տված պարգևն է։ Սա ձերի փրկություն է, սիրելիներ, փառք Տիրոջը, սիրելիներ։ Միայն Քրիստոսն էր, որ ասում էր Հովանու 8:46, ով ինձի կարող է հանդիմանել մեղքի համար, ով կարող է հանդիմանել, սիրելիներ, մենք է պետք է հասնենք այդ աստիճանին, որ մենք է ասենք, ով կարող է ինձի հանդիմանել մեղքի համար, Քրիստոսը եկավ աշխարհ, նա բացարձակապես նույն մարմինն ուներ, նա կազմեր էր նույն մարմինը, բայց մեղքը դատապարտեց այն մարմնի մեջ, մեղք չկատարեց։ Բայց մենք ծնված ենք դրա մեջ։ Հովանու ավետարան 8:34, 34-35 խոսք։ Ճշմարիտ կսեմ ձեզի, ով որ մեղք կգործի, մեղքի ծառա է։ Եթե մեկը մեղք է գործում, մեղքի ծառա է։ Եթե մեկը արտարություն է գործում, նա արտարության ծառա է։ Եվ 14:30-ում Հովանու ավետարան ասում է, այս աշխարհի իշխանը գուկա, բայց իմ վրա իշխանություն չունի։ Ծառան տան մեջ հավիտյան չի մնա, բայց որդի մարդուն հավիտյան կմնա։ Սատանան օդի իշխան եկավ, բայց նրա մեջ ոչ մի բան չգտավ, ոչ մի բան չգտավ, բայց եթե որդին ձեզի ազատն է, ճշմարտապես դուք ազատ եք, այդ ազատ լինելը կախված է քու նվիրվածությունից, որ իրեն անձն է չուրանայի մետևես չկա, այդ ճշմարտությունը չի ճանճնա։ Հիսուս ասում էր 37 խոսքում, Հովանու 8:37,
Գիտեմ թե Աբրահամի սերուն եք դուք, բայց կպնդրեք ինձի մերցնել, սպանել։ Վասնձի իմ խոսքերը ձեր մեջ չունեք։ Եթե խոսքերը ձեր մեջ ունենաք, թշնամությունը անհետացած կլինի։ 38 խոսք։ Ես ինչ որ տեսա իմ հորս մոտ ձայն կնեմ։ Դուք ինչ որ տեսաք ձեր հորը մոտ, այն կնեք։ Սիրելիներ, մեզի պետք է, որպեսզի մենք Ադամի ժառանգած մեղքից հրաժարվելու համար դիմենք կատարելապես Աստծուն, Սուրբ Հոգու ձեռքով, որ Տեր, զզվում եմ ես ինձանից, Տեր, ազատագրե ինձի, Սիրելն է, Հրոմայեցի 6:19-ում գրված է. Ինչպես ադենմը, ձեր անտանները անույնության ընձայեցիք, անիրավության գործիք աստծո, այնպես էլ աստուն ընձայեք, որպես արտարության գործիք լինելու։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Աստված ողորմությունն է մեզ յուրաքանչյուրիս, մենք պատրաստվենք Տեր Իսուս Քրիստոսի գալուստին։ Այս վիճակը, որ շատերը ունեն, մարմնավոր վիճակի համար է խոսքը, դրանք խոչընդոտ են, փակելու են քո ճանապարհը Քրիստոսին մոտենալու։ Անկամ Քրիստոսի գալուստի ժամանակը, երբ որ Քրիստոսը կա վերջի փողը ընկերտնելու ժամանակը, դու չես կարող երկին նայել, քո ներսի մեղքն ու անօրինությունները քո գլուխը ծրելու են վար։ Աստծո ողորմություն թողածնի յուրաքանչյուրիս։ Ուրեմն ինչ է պետ մեզի։ Եբրայեցի 6:1. Քրիստոսի վրայով ինչ որ նախնական աշակերտական սովորելիքներ կամ պատկերացումներ ունենք, դրանք տնեք մի կողմ, ձգտենք կատարելության հասնելու։ Նորից հիմչը դնենք մեռած գործերին առասված պաշտելու և նրան փառավորելու։ Առ Աստված հավատք ունենալով, փառավորվի Տիրոջ անունը։ Սիրելիներ, հիմա անդրադառնանք կարճ ժամանակում Մատթեոս Ավետարան 5-րդ գլուխ 3-ից մինչև 13 խոսքերը, 12 խոսքը ներառյալ։ Երանի հոգով աղքատներին, որովհետև երկինքի արքայությունը նրանցն է։ Այսինքն ինչ է նշանակում հոգով աղքատ։ Մենք ինչ որ ունեցել ենք մեր մեջ Ադամի ժառանգած հպարտությունը, եսասիրությունը, կամակորությունը, ադելությունը և այլն, դրանք բոլորը մարմնի գործերն են։ Մենք դրանից, երբ որ մենք լսում ենք Աստծո խոսք, մտքի սրտի փոփոխություն է առաջանում մեր մեջ, մենք փոշմանում ենք մեր վիճակից, մենք չենք բավարարվում, մենք մտածում ենք, որ մեր վիճակը մեզի տանելու է կորուստ, մենք զգում ենք, որ մենք աղքատ ենք, մենք փնտրում ենք Տիրոջ երեսը։ Երբ որ մենք փնտրում ենք Տիրոջ երեսը, մենք կոշում ենք արդեն սկավոր, և սկավորը նաև մխիտարություն պիտի ունենա։ Երկրորդ, երրորդ, մարդը երբ որ սկվում է, դառնում է հեզա հոգի, մարդուն ներսիդին սկսում է ազատագրվել, և նա անոտի ու ծարավ է արտարության համար։ Ծարաված մարդը ողորմած է, դառնում է ողորմած մարդ։ Սա հետսհետին բոլորը մեկ հոգու համար է, սիրելիներ, որպեսզի մենք բոլորս է հասկանանք։ Եթե ողորմած է,
Ողորմած մատը ազատում է չար խշմտանքից, ծիրտը մաքրվում է բոլոր չար խշմտանքից։ Եթե մարդը չար խշմտանքից մաքրվում է, նա նշանակում է, որ խաղաղություն անող է։ Եթե խաղաղություն անող է, ուրեմն Աստծո որդի է կոչվում։ Եթե Աստծո որդի են կոչվում, նրանք անոտի ու ծառավ են արտարության համար։ Նրանք, ովքեր անոտի ու ծառավ են արտարության համար, նրանք կոչվում են արդեն իսկ Աստծո որդիներ, Փառք Տիրոջը սիրելներ։ Նրանք ցնծության մեջ են, նրանք ուրախության մեջ են, եթե ուրախությունը գալիս է հետսեդե մշակվելուն։ Թող Տերը փառավորվի։ Դրա համար է Քրիստոսը Ղուկասու ավետարան 23:34-ում ասում է. Հայր, թողություն տուր սրանց, որովհետև չգիտեն ինչ են անում։ Սիրելիներ, լեռան քարոզը շատ աշակերտներին, աշակերտները չեն հասկանում լեռան քարոզի իմաստը, և շատ հոգևորները հիմա չեն հասկանում։ Եթե մեկին շուտով մեկին ողորմություն է տանում, ասում է. Ես կատարեցի լեռան քարոզի պարտականությունը, չես կատարել։ Այդիկ մենակ այս լեռան քարոզը պատկանում է մեկ հոգուն, և դա աստիճաններով է։ Եթե դու անոտի ու ծառավ չես, դու չես կարող սկալ։ Երբ որ դու սկում ես, դառնում ես հեզաոկի, քուսիրտը մաքրվում է, անոտի ու ծառավ ես արտարության համար։ Քուսիրտը մաքրված է, և դու Աստծո որդի ես, և խաղաղություն անող ես, փառավորվի Տիրոջ անունը։ Սիրելիներ, թեպետ այս թեման շատ երկար է, բայց ես կարծես թե կտածրած ձևի անդրադարձա, որպեսզի մարդու մտքին հասանելի լինի։ Պայքարեք հասնել ճշմարտությանը, Քրիստոսին, իրեն կալուստի ժամանակ։ Ես էլ նույն պայքարի մեջ եմ, ես չեմ ասում, թե կերած կշտացած եմ, պայքարում եմ, ջանք եմ անում, որ հանգիստը մտնեմ։ Տիրոջ անունը փառավորվի։ Աստծո սերը, Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Սուրբ Հոգու հաղորդակցությունը լինի մեր ձեր սրտերի մեջ, այսօր և միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։